Մայիսի 1-ը աշխատանքի և աշխատավորների միջազգային օրն է եղել։ Այն նշվել է աշխարի 142 երկրներում։ Առաջին անգամ տոնը նշվել է 1890 թվականին Ավստրո-Հունգարիայում, Բելգիայում, Գերմանիայում, Դանիայում, Իսպանիայում, Նորվեգիայում և մի շարք այլ երկրներում։ Նախկինում այդ օրը բոլոր խորհրդային երկրներում անցկացվում էր շքերթ։ Այսօր շատերն են հիշում այդ օրը։ Հատկապես բարձր տարիքի մարդկանց շրջանում հիշողությունները բազմազան են։ Կոմունիստների ժամանակով ես մի բան եմ հիշում, դեռ փոքրիկ էինք, Պիոներ տուն կար, գնում էինք Պիոներ տուն, Պիոներ տունը գնալուս ուրեմն մի օր առաջ, ասենք 29-ին, 30-ին պատրաստվում էինք պարադի, անպայման պետք է պիոներական կալստուկներով, սիպտակ սարուշկաներով դուրս գայինք հրապարակով, ես մեր բանով գալիս էինք, անց էինք գնում, լավ հիշում եմ, որ այն ժամանակ ես Պիոներ տանը ունեի այն փոքր բարաբաններ, որ ասում ենք էլի, փոքր բարաբանների խումբ ունեի, դրանցով քայլելով անցնում էինք։ Ու ամենակարևորը գիտեք ինչն էր, հիշում է, որ տադիկս մի 3-4 յուպկա ուներ հագած, մեկը քացում, մեկ, երկուս, երեք, երեքից անում էր, մի մանետ տալիս էր, ասում են, այսօր պրազնիկ է, Պալիկյան, բարձի կոնֆետ կարնես, այդ կհիշեմ ամենակարևորը, և այնքան համով էր, և այնքան գիշերը քներս չէր տանի, թե այսի մեկ է, պրազնիկ է, կար խաղաղություններ, ոնց ասեմ, սեր էր մեկ մյուսի նկատմամբ, բան, չկար ազգային ղեդրություններ, բաներ, կային դուխաբորներ իրենց, հիշում եմ իրենց հակած շորերով, իրենց նաչանալներ շորերով, բաներով գալիս էինք պարադեին անցկեսն, այստեղ տրիբունաներում կանգնած, բան, ինչ-որ հետաքրքրություն կար, էլի։